Ժամանակակից երեխաները սովոր են, որ կոճա կսեղմեն, մուլտֆիլմը կամ խաղը կմիանան։ Եթե հաշվարկ է պետք անել, հեռախոսը կա։ Բարդ առաջադրանք ունեն, արհեստական բանականությունն ամեն ինչ կմտածի։ Պահանջմունքների արագ բավարարումը ուղեղին տալիս է դոֆամին, հաճույքի հորմոն, եւ դա ստացվում է ամենահեշտ ձևով, առանց ջանք գործադրելու։ Ուղեղը սովորում է, ինչու փորձեմ, եթե հաճույքը գալիս է մի քանի վայրկյանում։ Հետո դպրոցում պետք է մտածել, շարադրել, լուծել, վերարտադրել եւ երեխան սկսում է դիմադրել դժվարությանը։ Ինչ կարող են անել ծնողները։ Աստիճանաբար ձևավորել սովորություններ։ Քայլերի հաջորդականություն։ Որոշակի ջանք, հետո նոր արդյունք սկզբունքով։ Խրախուսեք երեխային անգամ ձախողման դեպքում, որպեսզի փորձելը նրա համար լինի հետաքրքիր, ոչ թե սարսափելի։ Կարևոր է սխալվելը երեխայի համար դարձնել քայլ դեպի հաջողություն։ Ձեր օրինակով ցույց տվեք, որ այն դատավճիռ չէ։ Հեշտ հաճույքները կապեք արդյունավետ ջանքի հետ։ Առաջադրանքը արեց, հետո նոր խաղի ժամանակն է։ Բարդ գործերը բաժանեք փոքր քայլերի, որպեսզի երեխան չվախենա սկսել։ Այս մոտեցումներով երեխան սովորում է, որ սկզբունքը հետևյալն է՝ ջանք, արդյունք, դոֆամին, եւ սա է կյանքի համար ամենակարևոր հմտություններից մեկը։ Կանակենտրոնում մենք օգնում ենք հաղթահարել դժվարությունները։ Դիմեք մեր մասնագետներին նշված հեռախոսահամարներով։